Վաշինգտոնում մեկնարկել է ՆԱՏՕ-ի 75-րդ գագաթնաժողովը, բացման ելույթով է հանդես եկել Հյուսիսատլանտյան դաշինքի գլխավոր քարտուղարը։ Յենս Ստոլտենբերգն ընդգծել է, որ դաշինքին ամենամեծ սպառնալիքը կլինի Ուկրաինայում Ռուսաստանի հաղթանակը, քանի որ դա վստահություն կներշնչի Ռուսաստանի, Իրանի, Հյուսիսային Կորեայի և Չինաստանի ավտորիտար առաջնորդներին։ Գագաթնաժողովի շրջանակում Ստոլտենբերգը նաև հանդիպել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ։ Կողմերը քննարկել են դաշինքի հզորացման հեռանկարը, Ուկրաինայի աջակցությունը, այդ թվում ՆԱՏՕ-ին և անդամակցության հնարավորությունը, Հնդկախաղաղ օվկիանոսյան տարածաշրջանում ՆԱՏՕ-ի գործընկերության ամրապնդումը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը նաև տեղեկացրել է, որ դաշինքը Ստինգեր Հոփեր թիռների գնման նոր պայմանագիրը ստորագրել։ Միացյալ Նահանգների, Ուկրաինայի և Ռումինիայի նախագահները, Նիդերլանդների և Իտալիայի վարչապետները, Գերմանիայի կանցլերը համատեղ հայտարարություն են տարածել։ Դրա համաձայն կողմերը պատրաստական են ուժեղացնելու Ուկրաինայի հակաօդային պաշտպանությունը, հաշվի առնելով ուկրաինական քաղաքներին, կենսական կարևորության ենթակառուցվածքներին, ռուսական ուժերի զանգվածային հարձակումները։ Կիևին կտրամադրենք հակաօդային պաշտպանության լրացուցիչ համակարգեր, Պատրիոտ համակարգի մարտկոցներ և ՍԱՄԹ-ի Զենիթահրթիռային համակարգ, ասված է հայտարարության մեջ։ Ըստ համատեղ հայտարարության, Վաշինգտոնը և գործընկերները 1 միլիարդ դոլար կհատկացնեն ուժեղացնելու Ուկրաինայի օդային պաշտպանությունը։ Վաշինգտոնում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի շրջանակում Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ Ուկրաինային առնվազն 128 F-16 կործանիչ է անհրաժեշտ երկնքում Ռուսաստանի դեմ պայքարելու համար։ Ռուսաստանը Ուկրաինայի դեմ օրական 300 ինքնաթիռ է օգտագործում, մանդրամասնել է նախագահը։ Նա նաև հավելել է, որ ուկրաինական ուժերը կկարողանան դուրս մղել ռուսական ուժերին Ուկրաինայի հարավից, եթե բավականաչափ հեռահարձակ ունենան։ Զելենսկին անդրադարձել է հուլիսի 8-ին երկրի տարածքին, մասնավորապես Կիևի քաղաքացիական օբյեկտներին Ռուսաստանի հաստատ զանգվածային հարվածին, որի հետևանքով տասնյակ խաղաղ բնակիչներ, այդ թվում երեխաներ են զոհվել և վիրավորվել։ Օխմադդիտի մանկական հիվանդանոցի վրա հարձակումը եղել է ուղիղ և թիրախային, շեշտել է Զելենսկին։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի շրջանակում հանդիպել են Ադրբեջանի արտգործնախարարը և ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի, Կովկասում և Կենտրոնական Ասիայում հատուկ ներկայացուցիչը։ Ջեյուն Բայրամովը և Խավիեր Կոլոմինան քննարկել են երկկողմ հետաքրքրության հարցեր, այդ թվում էներգետիկայի, ռազմական կրթության և վարժանքների ու հումանիտար ոլորտներում գործակցությունը։ Նշվում է, որ օրակարգում են եղել Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացը, տարածաշրջանային և միջազգային անվտանգության հետ կապված հարցեր։ Իրանի և Ադրբեջանի նախագահները հեռախոսազրույց են ունեցել, անդրադարձել ընդհանուր հետաքրքրության հարցերի։ Նորընտիր Մասուդ Փեզեշկյանը հայտարարել է, որ ջանքեր կգործադրի ապագայում Թեհրան-Բաքու հարաբերությունները բոլոր ոլորտներում զարգացնելու համար։ Կողմերն ընդգծել են երկրների միջև մինչ այժմ ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման կարևորությունը։ Իլհամ Ալիևը հրավիրել է Փեզեշկյանին այցելել Ադրբեջան, վերջինս ընդունել է հրավերը և Ադրբեջանի նախագահին հրավիրել Իրան։ Ավելի վաղ հայտնի է դարձել, որ Թեհրանում Ադրբեջանի դեսպանությունը կվերսկսի աշխատանքը 15-ից 20 օրվա ընթացքում։ Դիվանագիտական ներկայացուցչությունը դադարեցրել էր գործունեությունը 2023 թվականի հունվարին, շենքի վրա հարձակումից հետո։ Դիանա Գասպարյան, Լուրեր։